Բարև ձեզ, Փաստինֆոյի եթերում հարցազրույցն է, տաղավարում այսօր զրուցելու եմ կառավարման փորձագետ, հայոց երկիր ռազմավարական ծրագրի հիմնադիր համակարգող Հարություն Մեսրոբյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Մեսրոբյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Պարոն Մեսրոբյան, այսօր Արցախի շրջափակման 80-րդ օրն է։ 2.5 ամիս խոսում ենք այս շրջափակումից, սակայն տեղաշարժ չկա։ Ինչ եք կարծում, ինչու ճանապարհը մինչև օրս չի բացվում։ Եթե շարունակենք խոսալ, երբեք չի բացվի, խոսալով հարց չի լուծվում, այդ դա է պատճառը։ Սկզբում հարցը հենց այդպես էլ ձևակերպել էի, գուցե մի քիչ տարօրինակ հնչի, բայց խոսում ենք, կարծես ամեն օր խոսում ենք Արցախի շրջափակման մասին, բայց ոչինչ չենք խոսում։ Ուրեմն, եթե ամեն մի խոսքից երեխա ծնվեր, Հայաստանը վաղուց Չինաստանն էր դառնալու։ Քանի որ մենք շատ ենք խոսում, բայց այս գործոնը չկա, դրա համար մենք Չինաստան չենք։ Եվ ինչ պետք է անենք։ Գործել։ Ինչպես, ովքեր, ինչ գործիքակազմով։ Հայաստանի իշխանությունները հայտարարում են, որ չունեն գործիքակազմ եւ դա ռուս խաղապահների տիրույթում է։ Ուրեմն, եթե ցանկացած պետություն հայտարարում է, որ այս կամ այն ազգային հարցում ինքը գործիքակազմ չունի, ինքը պետք է հլու հնազանդ դիմում գրի եւ հրաժարական տա։ Պատկերացրեք, դուք նստում եք տաքսի, վարորդը ասում է, ես չեմ կարող մեքենա քշել, ինչ եք ուզելու դուք։ Հրաժարվեմ ծառայությունից։ Վերջ։ Բայց ինչպես տեսնում ենք, մեր իշխանությունների վարած քաղաքականությունը այնպիսին է, որ այդպիսի համենայն դեպս մոտակա ապագայում այդպիսի ցանկություն չունենալ։ Կապ չունի, ով ինչ ցանկություն ունի, ամեն մեկը իր պարտականությունը ունի։ Պատկերացնում եք, մայրը ասում է, ես չեմ կարող դաստիարակել երեխոն, տղամարդը ասում է, ես չեմ կարող պահեմ ընտանիք, Եվ այլն, ինչ կլնի այդ ընտանիքի հետ։ Հիմա նույն վիճակը պրոյեկտենք պետության վրա, այդ նույն վիճակը մերն է։ Մեղավորության բաժինը միայն իշխանությունն էին է, պարոն Մեսրոբյան։ Իշխանությունները օդից եկան Հայաստան։ Չէ։ Այ բոլոր նրանք, ով 88-ին անհիրավի հուզվել էին, 2018-ին բոլոր նրանք մեղավոր են, անուն առ անուն, և հիմա շատ հետաքրքիր միտում է գնում այդ մարդկանց մոտ, չեն կարող ազնիվ խոստովանել, որ սխալ են արել, ասում են, մենք քաղաքականությամբ չենք զբաղում, բա այս վիճակը, որ դրա պատճառով ստեղծվել է, ով պետք է կարգի բերի, իմ կարծիքով և ոչ միայն իմ կարծիքով, ամեն մի մեղավոր, եթե պատասխան չտա, ոչ միայն այս դեպքի համար, եթե ամենաթողություն լինի, իսկ փաստորեն 2018-ին բոլոր հուզվածները ոչ մի պատասխան չտվեցին, չէ, անձնապես, դրա համար մեր վիճակը 100% վստահությամբ ասում եմ, երբեք չի լավանա, այլ միայն գահավիժի։ Որքան կարող է շարունակվել այդ անկումը։ Մինչև ցեղասպանություն։ Մեր տարածաշրջանը դարերով, եթե ոչ հազարամյակներով, ամենազգայուն տարածաշրջանն է, երևի թե ամբողջ աշխարհում։ Իսկ ինչ է լինում ամենազգայուն տարածաշրջանի հետ, ցանկացած աշխարհաքաղաքական տեկտոնիկ փոփոխությունների ժամանակ առաջիններից մեկը բոցատարածվում հենց այդ տարածաշրջանում։ Մենք չենք մտածում, ինչի 1915 թվականը եղավ առաջի աշխարհամարտի ժամանակ։ Հասկանում եք, բնական է, հիմա մենք մոտենում ենք երրորդ համաշխարհային, բնական է, որ ստեղ պետք է
ամեն ինչ գնա դեպի գավիժում, ընդգորում դեպի ողբերգական գավիժում։ Ինչու, որովհետև մեծ թուրանի գաղափարը անհնար է նա իրականացնել առանց հայկական գործոնի ֆիզիկապես տեղահանմանը, որտեղ մենք ճանապարհ ենք փակում Թուրքիա այդ մեծ թուրանի գլուխն է եւ մարմինը Ադրբեջան, Կենտրոնական Ասիա, մինչեւ ույգուրներ Չինաստան։ Պատկերացնում եք ինչ աշխարհաքաղաքական պրոյեկտի ճանապարհին մենք կանգնած ենք։ Ուրեմն մենք կամ պետք է հաղթենք, կամ պետք է ոչնչանանք, գից տեղահանվենք։ Ում հաղթենք։ Ով ուզում է մեզ ոչնչացնի եւ տեղահանի։ Կյանքի օրենքները մի կողմից պարզ են, մյուս կողմից դաժան։ Մենք մեր գավառական խելքով ուզում ենք բավականին երկար ժամանակ պորտապարով զբաղվել, վիճակը յոլա տանել, ոչ, որտեղ մեր դեմը պորտապար պարող չի, լուրջ ուժա, որը ունի աշխարհաքաղաքական նախագիծ։ Ուստեղ կարևոր մի դիտարկում, մեծ թուրանի գաղափարը այս ժամանակահատվածը դա մոտապես 100 տարի, համընկնում է անգլոսաքսոնական շահերի հետ։ Ինչու? Որովհետև մեծ թուրանը ավտոմատ մեկուսացնում է Ռուսաստանը հարավից։ Անգլոսաքսերը եւ ռուսները ոխերիմ թշնամիներ են, այսինքն գեյո իմաստով, այսինքն աշխարհաքաղաքական իմաստով իրանք բնական դաշնակիցներ են։ Ստեղ որոշ ուժեր կա դրսից ստեղծված, որոնք ասում են ռուս-թուրքական պրոյեկտ։ Ուրեմն միանգամից բոլոր նրանք, ով այդ բանը ասում են, իմացեք անգլոսաքսոնական եւ կամ թուրքական պրոյեկտ են եւ ֆինանսավորում են այնտեղ, որտեղ աշխարհաքաղաքական իմաստով այդ հերթական արճակատումը ռուսական կայսրության եւ անգլոսաքսոնական կայսրության ժամանակ այդ արճակատումը հենց վարդս դրսևորվում է, որ մեծ թուրանը անգլոսաքսոնական ուժերին պետք է, Ռուսաստանին պետք չի։ Եվ ստեղ մի հատ էլ դուք հարց հաճախ ինձ տալիս են, իսկ ոնց է լինում, որ պարբերաբար Ռուսաստանը դաշնակցում է Թուրքիայի հետ։ Դրա բացադրություններ կա, ես այդ մարդկանց բացադրեմ շատ կարճ։ Ուրեմն Թուրքիան եւ Ռուսաստանը ոչ պակաս ոխերիմ թշնամիներ են։ Դեռ Օսմանյան կայսրությունի ժամանակներից, որ Օսմանյան կայսրությունը եւ ռուսական կայսրությունը 13 անգամ ամենադաժան արյունալի պատերազմներ են վարել իրար դեմ, եւ ի վերջո ռուսական կայսրությունը ճնշել է Օսմանյան կայսրությունում 20 թվականին, անցյալ դարվա 1920-ին Քեմալ Աթաթուրքը հասկացել է, որ այդ ամեն անգամ արճակատվել Ռուսաստանի հետ, հիմա էլ Թուրքիայի մնացորդը կկորցնի։ Եվ 1920 թվականից Թուրքիան պարբերաբար ամենապիկային պահերին սկսում է նստել երկու աթոռների վրա, չէ՞։ Ոնց է այսօր։ Ինչպես այսօր, ինչպես 20 թվականին, 20 թվականին հունական բանակը արդեն հասնում էր Անկարայի։ Ինչ պետք է անել Թուրքիան, եւ այդ իմաստով արդեն վերանում էր արդեն որպես պետություն։ Ինքը սկսեց ընկերություն անել
Ռուսաստանի հետ։ Աշխարհակաղակական զարգացումների հետ կապված այդ սրընթաց զարգացումներին զուգահեռ ինչքանով են համարժեք նոր աշխարհակարգի ձևավորման փուլում մեր իշխանությունների գործողությունները։ Վերադառնանք հայաստանյան իրականություն։ Որովհետև այսօրվա մեր իշխանությունները սպասարկում են օտար շահեր։ Ի մասնավորի։ Բոլոր օտար շահերի, որտեվ եթե մենք նայենք 1990-ականներից ինչ կատարվեց Հայաստանում, օտարները սկսեցին ներթափանցել Հայաստանի կյանք, ընդ որում ոչ միայն Հայաստանի, ամբողջ խորհրդային ճամբարի և խորհրդային միության նախկին պետությունների։ Էլի գնաց ռուսական կայսրության և անգլոսաքսոնական կայսրության և մի շարք այդ ուժերի արճակատումը։ Եվ դրա համար այս պահի դրությամբ մեզ մոտ ձևավորվել են մի քանի ուժի կենտրոններ, շահերի կենտրոններ, բայց ոչ հայկական։ Հետևապես մենք արդեն դեֆակտո սուվերեն չենք, ինքնիշխան չենք, դե յուրե դեռ կա օրհներգ, դրոշ և այլն, բայց դեֆակտո արդեն մենք ինքնիշխան չենք։ Իսկ եթե պետությունը ինքնիշխան չէ, ուրեմն խոսալ իշխանությունների մասին անիմաստ է։ Եվ այս իմաստով իշխանությունները ճիշտ են ասում, որ իրենք գործիքակազմ չունեն, այս իմաստով, այլ ոչ թե այն իմաստով, որ գործիքակազմ գոյություն չունի։ Շահերի հարցը։ Պարոն Մեսրոբյան, տեսեք, Արցախից խոսեցինք, հետո մի փոքր շեղվեցինք։ Արցախում բացի հումանիտար ճգնաժամը, մենք տեսնում ենք, որ քաղաքական կյանքում էլ ամեն ինչ հարթ չէ։ Պաշտոնանկություններ եղան, գլխավոր դատախազը պատրաստվում է դառնալ պետնախարար։ Այս փոփոխությունները, այս պաշտոնանկությունները ճգնաժամին զուգահեռ քաղաքական համակարգի վրա ինչպես են անդրադառնում։ Քաղաքական համակարգ դասական իմաստով ոչ Հայաստանում, ոչ Արցախում ֆիզիկապես գոյություն չունի։ Հիմա գիտեք ինչ անում, ինչ է լինում, ընդհանուր նավը խորտակվում է, խորտակման ժամանակ ինչ է լինում նավի վրա, անկանոն վազվզոց, իրար բրթոցի, և այդ այնք մենք տեսնում, այո, լուրջ մի վերաբերվեք ինչ է կատարվում հայկական, Հայաստանի և Արցախի քաղաքական դաշտում։ Պարոն Մեսրոբյան, բայց ասում են, որ պետնախարարի փոփոխությունը կամ պաշտոնանկությունը Ալիևի պահանջներից մեկն է։ Ով ասում է, թող ինքը հիմնավորի։ Այսինքն Մյունխենում հենց Ալիևն ինքը հայտարարեց Երակողմ հանդիպման ժամանակ, որ չի պատրաստվում բանակցել Ռուբեն Վարդանյանի հետ, եթե փոփոխություն լինի, պատրաստակամ են Արցախի հետ բանակցությունների գնալ։ Իդեպ ինչի շուրջ են բանակցելու։ Մեր ցավը գիտեք որն է։ Մենք երբ կայսրությունը քանդվեց խորհրդային միությունը, մենք կայսրության ժամանակ կար կայսերական զսպանակ, որը պահում էր մեր ժողովրդի մակարդակը, աշխարհայացքի, որտեղ կայսրական հայացքը այլ բանակ կան գավառական։ Արդեն անցել է մի քանի տասնյակ տարի, մենք վերադառնում ենք մեր բնական գավառական մտածելակերպին և մակարդակին։ Իսկ գավառական խոհանոցային մտածելակերպը, գիտեք որն է, Պողոսը սա ասեց, Պետրոսը սա արձագանքեց, քաղաքականության մեջ խոսքերով չեն որոշում, հաճախ քաղաքական գործչի համար խոսքերը հենց դրա համար են, որպեսզի ծածկեն գետի վրա մտադրությունները։ Այսինքն բարերի վրա այդ խոհանոցային տնային տնտեսուների բամբասանք, հասկանում եք։ Այ հիմա դուք լսում եք, որ
հաճախ թուրքերը ասում են, որ մենք ուզում ենք Հայաստանի հետ բաց արևտրային համակարգ եւ այլն։ Հավատանք։ Հավատանք։ Ես եմ մարսնում։ Ի ով ուզում է թող հավատանք։ Դուք հավատում եք։ Ես տեսնում եմ Վրաստանի օրինակը։ Ինչ կատարվեց Վրաստանում։ Թուրքիան Իրանով արեց Աջարյան, ճիշտ է, բոլոր ասպարեզներում, և կամաց-կամաց խժռում է Վրաստանը մինչև Ադրբեջանի սաման։ Բայց եթե արձանագրություն վերցնենք, թուրքական գործիչները ինչեր էին խոսել, խոսում և խոսալու Վրաստանի մասին, հեծ դրանից կբխի, որ Թուրքիան կամաց-կամաց Վրաստանը խժռում է։ Ոչ, դուք պատկերացնում եք, որ մի պետություն ուզում է բարի բուն իմաստով խժռի մյուս պետություն, պետությանը և իսփյուր աշխարհի մակում էլ հայտարարում եմ, ես ուզում եմ խժռեմ և բնաջնջեմ հարևան պետությունը։ Երբևիցե նման հայտարարություն լսել եք տնային տնտեսուհիների համար, որոնք նստած են խոհանոցում, հավաքվել են հարևաններով, խոսում են, դա կարող է պատահել։ Ես հեռու եմ։ Այդ դեպքում ինչով է պայմանավորված Հայաստանի իշխանությունների լավատեսությունը, հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման, բարեկամության հետ սահմանների բացման։ Էլի խոսքերով։ Թե միամտություն, սա մեր իշխանությունների միամտության հետևանք է, թե դուք շեշտը դնում եք խոսքերի, իրանք ինչ են խոսում։ Համենայն դեպս այդպես են հայտարարում, որ ներկայիս Թուրքիան առաջվանը չէ, պետք է բարեկամություն անել, տնտեսական կապերը զարգացնել, սահմանները բացել, ինչի կարող է դա հանգեցնել։ Հիմա գնում է հայ այս տարածաշրջանում հայերի բնաջնջման երկրորդ ավարտական փուլը։ Առաջի փուլը եղել է 15 թվականին, երբ վերջացավ գոյություն ունենալ Արևմտյան Հայաստանը, հիմա գնում է ամեն ինչ, որ վերջանա գոյություն ունենալ Արևելյան, այս է գնում, աշխարհաքաղաքական իմաստով, իսկ ես բացադրեցի ինչու Արևելյան Հայաստանն էլ պետք է վերանա, որ այդ մեծ Թուրանը սկսի Միսուարյուն ստանա։ Պարոն Ռոբյան, դուք խոսեցիք գավառական մտածելակերպից, երբանից այդ գավառական մտածելակերպը ներխուժեց մեր հասարակություն ու ինչպես։ Ուրեմն մենք հայերս միշտ հակված են գավառական մտածելակերպին, ինչու, այո։ Որտեւ 7 դար մենք չունեինք պետություն։ Պետական։ Եվ մենք ստիպված էինք հարմարվել տիրոջ կարգադրությունների։ Բայց հին ժամանակներում ունեինք ծովից ծով Հայաստան։ Ինչքան հին։ Բաղնջական։ Այսինքն մեր թվարկությունից արդեն դուք հասնում եք արդեն մեր թվարկությունի առաջի դար և առաջի դար մեր թվարկություն։ 2017 թվականին հրապարակվեց մի աշխատություն, որը ես եկավարում, և դա հրապարակվեց տարբեր հարթակներով, որտեղ ցույց է տալիս հայոց պատմության կորի պատկերը արդեն 5000 տարվա։ Պայմանական վերջի ժամանակ այդ կորը գնաց բացական տիրույթ, այսինքն գնում է արդեն հայ էթնոսի վերածում ես տարածաշրջան։ Այնտեղ եթե դուք նայեք YouTube-ով, դուք կտեսնեք 20 ավելի պարամետրներով գնահատվում է մեր պատմություն։ Եվ այնտեղ մի քանի վտանգավոր կետեր կա, մի վտանգավոր կետը, մեկնարկային կետերից մեկը Ալեքսանդր Մակեդոնացու արշավանքների ժամանակ եղավ, այսինքն մինչև մի քանի դար մինչև Տիգրան Մեծի կայսրությունը։ Այսինքն պատճառները շատ խորքային են, իսկ երբ ես նայում եմ մեր լրատվականը, մեր գործիչները,
ես պատկերացնում եմ, թե լու աշխարհի լուրջ խաղացողները ինչպես են մեզ վերաբերվելու. Թռի վռի անլուրջ մի բնակչությանը իր անլուրջ վերնախավով, իր անլուրջ և ծախում մտավորականներով, այսինքն մենք գործոն չենք, իսկ եթե մենք գործոն չենք, հետևապես այլ սպասումներ պետք է չունենանք։ Ամեն ինչ կորած է, պարոն Մեսրոպյան։ Քանի որ միջոց այդ կորածի հետ մի հատ բան ասեմ, նաև ուսումնասիրվելա մեր պատմությունը այլ իմաստով, այսինքն 5000 տարի, պայմանական 5000 տարի, գտնվելով աշխարհի ամենազգայուն տարածաշրջանում, գոնե անգամ վերջի դարերում մենք չունենք այս տարածաշրջանում ունենալ գոյություն չունի ռազմավարությունը։ Ես էլ չեմ խոսում ռազմավարական ծրագրի։ Ես գտնում եմ, որ մեր էլիտան մի քանի դար պետք է գետին մտնի ամոթից ու երբեք դուրս չգա, որ եկել ենք, հասել ենք 21-րդ դար և ռազմավարություն չունենք, բաժակաճառեր ունենք։ Քաղաքական էլիտան նկատի ունեք, թե ամբողջական էլիտան։ Էլիտան ազգի իմունային համակարգն է, եթե ազգը չունի էլիտա, էլիտան նա չէ, որ բարձր պաշտոնա զբաղեցնում կամ սիրուն գիթարա նվագում, դա չի, սազանդարներ, մազանդարներ չեն էլիտան, էլիտան, որոք ի տարբեր պարամետրներով համապատասխանում է աշխարհի էլիտ մակարդակի։ Էլիտ մակարդակը այն չի, որ 90-ական թվականներին սկսում են իրաց ապրանքների վրա գրել էլիտ գարեջուր, էլիտ սա, էլիտ սա, դա նորից ապացուցումը, գավառական մոտեցումը, դա Զիգմոյդ Ֆրոյդի գործոնն է, այն ինչ չունեն, այն են հայտարարում, հասկանում եք։ Հիմա, քանի որ մենք էլիտա չունենք բոլոր ասպարեզներում, հետևապես մենք չունենք իմունային համակարգ։ Իսկ եթե իմունային համակարգ ինչ-որ օրգանիզմ չունի, իսկ ազգը օրգանիզմ է, ճիշտ է, ինչ է լինում օրգանիզմի հետ, անգամ թեթև քամուց հիվանդանում վերանում է, ճիշտ է, թեթև քամուց մենք գտնվում եմ, նորից եմ շշտում, ամենազգայուն տարածաշրջանում, մոտենում է երրորդ համաշխարհայինը, թե ինչ ձևով կընթանա, դա այլ հարց է, բայց այդ ընթանումից հետո ի վերջո մենք ստեղ չենք լինի, հասկանում եք, եւ այն ժամանակ ես խորհուրդ եմ տալիս մեր էլիտային արդեն մտածել այդ ցեղասպանության զոհերի երկրորդ համալիրը որտեղ կառուցել աշխարհում, որտև ստեղ արդեն մենք չենք կարողանա կառուցել, որտև մենք ստեղից քշված կլինենք։ Այդ դրա մասին թող զբաղվի, քանի որ բացի խոհանոցային խոսակցությունից այլ ունակություն մեր էլիտան չունի։ Հիմա դրա համար ինչ հայտնվեց, որ մենք իրոք չունենք ռազմավարություն, ուր մնաց ռազմավարական ծրագիր։ 1988 թվականից հավատացեք, տարբեր ուժերին և գործիչներին դիմել եմ, ասել են մեզ ծրագիր է պետք, որպես պատճենահանված մի պատասխան եմ ստացել, Մեսրոպյան ջան, դրա ժամանակը չի, 5000 տարի ռազմավարությունը, ռազմավարական ծրագիրը ժամանակ չի, բա որ մի կողքի ուշ դրսի ուշ լուրջ կվերաբերվի մեզ, նման մոտեցմամբ, դրա համար 20 թվականի հուլիսին մի քանի ամիս մինչև
պատերազմը ես արդեն հասկացա, որ բանը բանից անցնում է եւ զլմներով զգուշացրի, որ պատերազմ է սկսվել, բնական է ինձ է սկսում են վիճել, ես որ մի բան զգուշացնում եմ, ինձ հետ վիճում են բավական ծիծաղելի է, եւ փաստորեն 21 թվականին ծրագիրը սկզբնական տարբերակը մշակվեց, ծրագիրը ունի 10 բաժիններ, 22 թվականին հայ ազգի, Հայաստանի եւ Սփյուռքի մի քանի տասնյակ փորձագետները փորձազնում արեցին, 23 թվականից հիմա սկսվեց համակցման աշխատանքները, այսինքն այդ 10 բաժինների ուղղությունների իրար վրա դնելը, որ դառնա համապարփակ համակարգված ծրագիր. Ինչ կփոխի այն մեր կյանքում? Ուրեմն նայեք, մենք հաճախ ասում ենք, որ երբ կգան այն առաջնորդները, այն ուժը, որը մաքուր կլինի, ազնիվ կլինի, ունակ կլինի, արժանին, ճիշտ է, բայց երբեք չենք ասում, երբ այդ ուժը գա, ինչ ծրագրով է գործելու, թե գա, հետո ասի աշխարհին, աշխար ջան, ժողովուրդներ ջան, մի քիչ սպասեք, մի քանի տարի մենք ծրագիր մշակենք, որ սկսենք երկիր կառավարել։ Բայց կան այդ ուժերը, պարոն Մեսրոպյան, դուք տեսնում եք, որտեղ են։ Այդ հարցն են լուծեմ, ես ծրագրի հարցն եմ լուծում, կրկնում եմ, որը 5000 տարի մենք չունենք, եթե ամեն ինչ ես պետք է հարց անեմ դա, ուրեմն նշանակում է ես եմ աստվածը, բայց կներեք, ես աստված չեմ։ Եվ պարոն Մեսրոպյան, մեզ հայտնի է իշխանության դիրքորոշումը, մեզ հայտնի է մտավորականության դիրքորոշումը ստեղծված ծանր իրավիճակում, նաև ուզում եմ անդրադառնանք եւ խորհրդարանական եւ արտախորհրդարանական ընդդիմադիր ուժերի գործունեությանը, նրանք ինչով են զբաղված։ Ես մի քիչ անսպասելի պատասխան եմ, ես Դեվիդ Կոպերֆիլդ չեմ, ես չեմ կարող խոսալ մի երևույթի մասին, որը բնության մեջ գոյություն չունի, մենք էլիտա մտավորականություն չունենք, մենք իշխանություն չունենք, մենք ընդդիմադիր ուժեր չունենք, լինի դա խորհրդանական թե արտախորհրդանական, մենք չունենք շատ բաներ, հիմա այդ բաներից դուք հարց եք տալիս, անկեղծ ես չեմ կարող խոսալ մի բանի մասին, որը գոյություն չունի։ Այդ դեպքում ինչպես շարժվենք դեպի առաջ, պարոն Մեսրոպյան, այսօր թե Արցախը, թե Հայաստանը գտնվում են խորը ճգնաժամի առաջ, եւ երևի թե սխալված չեմ լինի, եթե ասեմ, նաեւ վերացման սպառնալիքի առաջ, ինչպես խուսափել դրանից, ինչպես պահպանել ազգային էթնոսը։ Տեսեք, Եվ իսկապես ամեն ինչ, հարցս կրկնեմ նորից, իսկապես ամեն ինչ կորած է, չունենք ազգային ոգով, հայրենասիրական ոգով օժտված երիտասարդներ սերունդ, ովքեր կկարողանան նախաձեռնել եւ այսպես Փյունիկից նորից վերհառնել Հայաստան, հայոց աշխարհը։ Ես ձեզ ցավակցում եմ, որ քանզի դուք այն եզակի մարդկանցից եք, ովքեր մտահոգված են մի բանում, որը ոչ մեկին չի մտահոգում, ուզում եք էքսպերիմենտ անենք, միկրոֆոնը վերցնենք, դուրս գանք փողոց, դրսում մանեկող մարդկանց, այդ հարցը տանք, գիտեք ինչ ռեակցիա է լինելու, ասեմ ձեզ, այ ուշադիր նայեք ինձ, հա, վերջ։ Լավագույն դեպքում քաղաքականությամբ չեն զբաղվում, լավագույն դեպքում, իսկ որպես կան, հա, այսինքն այդ հարցը ոչ մեկին չի ուզում, հասկանում եք, նայեք, բայց չկան որոշակի մասը, 20 թվականի դեկտեմբերին զարհուրելի դեպք կատարվեց, պաշտոնական ՍԿՕ այցի ժամանակ պղծեցին Եռաբլուրում մեր հերոսների շիրիմները, բնակչության ռեակցիան, գիտեք որն էր, հա, մինչև այդ կորոնայի պատճառով բնակչությունը ուրացավ ցեղասպանության զոհերին։ Հիմա նայեք, եթե
մենք այսպես ենք մեզ պահում, մի քանի օքի այդ թվում և դուք ինչ-որ անհանգստանում եք, վատ եք զգում, սերտ նեղվում եք, բայց մարդիկ ձեր նման մարդկանց վրա նայում են որպես այլ բոլորակային, իրանց դա չի հետաքրքրում, իրանք Թուրքի հետ են համաձայն ընկերություն անել, հետաքրքիր է ինչով կավարտվի, այս 100% պարզ է ինչով կավարտվի, իրանց ոչ մի սրբություն չի հետաքրքրում, իրանց թողեք, եթե ուզում եք, օրինակ ուզում եք այս ծրագիրը ռեյտինգ ունենա, ասենք դե կարող եք նոր ծրագիր բացեք, կիսաբաց դռներ, ոչ թե լուսամուտներ, դռներ, այդ բնակչությունը այնպիսի մի ռեյտինգ ձեզ կապահովի, ինչու՞ չեք անում։ Պարոն Մեսրոբյանը, այն ու ամենայն ուզում եմ լավատեսական տրամադրությամբ ավարտենք, այդ դեպքում ինչի համար է ձեր առաջ քաշած բանաձևը, ձեր մշակած ռազմավարությունը, երբ ամեն ինչ այսքան վատ է։ Ուրեմն լավատեսական ասեմ, վատ չի, ես ասում եմ այն ինչ կա, ես փորձագետ եմ, փորձագետը պետք է ցույց տա իրականությունը։ Բայց այն ինչ կա վատ է, համենայն դեպս լավ ոչինչ չկա։ Բայց ինչ անի, գիտեք ինչ, եթե մարդը գեշ է և հայլի մեջ տեսնում է գեշ, մարդ ինքը պետք է հայլին ջարդի, ջարդի, ադրանից ինքը Մերլին Մոնրո չի դառնա։ Հիմա ասեմ լավ բաներ, Հայաստանում, ոչ միայն Հայաստանում, հայության մեջ դեռ մնացել են ճիշտ է շատ սակավաթիվ մտահոգվածներ տարբեր հաշվարկներով 2-3%-ից պակաս ամբողջ հայերից, 2-3%-ից… Այդ թվում Սփյուռքում։ Այո, ընդհանուրը 2-3%-ից պակաս։ Քիչ չէ, պարոն Մեսրոբյան։ Քիչ թե շատ։ Քիչ է։ Վերցրեք միկրոֆոնով գնացեք, 100 հոգից մի մտահոգի գտնեք, ինչ ուզում եք ասեք, չեն գտնի։ Հիմա սա մեկ լավ լուր, նրանց մեջ կան իրոք արժանի և ունակ հայեր մեծատառով, և մյուս տարի պատրաստ կլինի հայոց երկիր ռազմավարական ծրագիր։ Ես հո ձմեր պապ չեմ, որ երեքից ավել լավ բաներ ասեմ, մնացածները թողան են, կամ ասեն, կամ անեն, չգիտեմ, ավել ես չեմ կարող, ես մի հոգի եմ և այդ խումբը, որը աշխատում է, եզակի է, որը այ ռազմավարական ծրագիր է մշակում, ընդհանուր այդ խումբը աջակիցներով, փորձագետներով սկի 1% էլ չի կազմի, բայց 99%-ը ինչով են զբաղված, իրանց հարցրեք, թող լավ բան ասեն կամ անեն, անելը չեն կարա, թող իրանք ասեն, դուք ուզում եք փոքրատիվ 1%-ից քիչ մարդկանցից լուծեք 100%-անոց հայերի պրոբլեմները, տաց հեկյատները։ Դե եթե ուզում ենք արդյունք ապահովել, պետք է յուրաքանչյուրից մեր տեղում ոչ թե մեկ, այլ մի քանի անգամ փորձենք գործել։ Մեր տեղում, օրինակ, մեր տեղը ո՞րն է։ Մտավորականն իր տեղում, ձեր առանձնացրած էլիտայի շրջանակում եղած մտավորականը։ Էլի անցանք բանակ Դեվիդ Կոպերֆիլդի թեմային։ Մենք մտավորականություն չունենք, վերջակետ։ Այն ինչ ունենք, որ տեղում պետք է լինի, ես չեմ կարող։ Ձեր ասած, ձեր նշած 1-2%-ը լավ, այսպես ասեմ, որոնք որ կազմում են… Հա, բայց ես ասում եմ, 1-2%-ը, որոնք մտահոգված են ի սրտե, բայց իմացեք, որ երկիրը կարող են կառավարել 0,0001%, հասկանում եք, բայց մենք կակոկրատական հասարակություն ենք, մենք անարժանի կակոս, հուներենից նշանակում անարժան, կրատոս իշխանություն, դուք նկատել եք Հայաստանում անարժան մարդը շատ մեծ կոնֆորտի մեջ է, թե պաշտոների մասով, թե փողի մասով, ամեն ինչով, հասկանում եք, show must go on, սա պետք է լինի հայերիս օրհներգը,
շոու մաստ գոն, Ֆրեդդի Մերկյուրին երևի մեր մասին ա գրել։ Փաստա, հիմա մենք մերիտոկրատական ժողովուրդ ենք, մերիտոս հուներենից նշանակում ա արժանի, կրատոս իշխանություն, դրա համար մեզ մոտ արժանիները դիսկոմֆորտի մեջ են, միշտ կենցաղային պրոբլեմների, ցանկացած պրոբլեմները արժանիները։ Հիմա բնակչությանը դա թքած, շատ լավ, թուրքի, թուրքը անտարբեր չի։ Մեր գավիժումը, մեր բարոյական, իսկ որպես հետևանք մտավոր գավիժումը կամ այնի մասին չեմ ասում, դա թիվ մեկ նվերն ա նրանց, ով ուզում ա մեծ թուրանի, նախագիծը հասնել ավարտի, մենք էլ մեր տեսակով թիվ մեկ օժանդակող ենք, և նրանք, ովքեր դրսի ուժերին են մեղադրում մեր խնդիրների մեջ, նման բան չկա, 100% առանց որևէ անգամ մասնիկի, մենք ենք հեղինակը մեր ողբալի վիճակին, և Աստված մի արաս է, եթե նորից ցեղասպանվենք, ոչ մեկին, ոչ մի բարոյական իրավունք չունենք մեղադրել, ոչ ռուսներին, ոչ արևմուտքին, ոչ մեկին, իա, անգամ թուրքին իրավունք չունենք, թուրքը իրա կենցաղային մակարդակի խնդիրը լուծում, ինքը ուզում ա միանա թուրանի մեջ, մենք իրան չենք խանգարում, ինչ, բա թուրքը ինչ պետք անի, ինքը պետք ա մեզ վերացնի, թուրքը ինչ ո՞վ ա, գայլը մեղավոր ա, որ ինքը գայլը, այդ ոչխարը մեղավոր ա, որ ինքը ոչխարը, գայլը մեղավոր չի, որ ինքը գայլ։ Շնորհակալ եմ, պարոն Մեսրոպյան։ Հիշեցնեմ, տաղավարում զրուցում էի կառավարման փորձագետ, հայոց երկիր ռազմավարական ծրագրի հիմնադիր համակարգող Հարություն Մեսրոպյանի հետ։